Մոսկվան խորացնում է ռազմավարական գործակցությունը Հյուսիսային Կորեայի հետ ստեղծելով Պակյունա վտանգիրավիճակ ու մեծացնելով արևմուտքի հետ ուղի ու արջակատման ռիսկը։ Ռուսաստան-Ուկրաինա արևմուտքը պատերազմի մեջ է մտնում ասիական նոր դերակատար։ Միջազգային համռութիան մոտ հարց է առաջանում՝ ինչ ընդཐաց կունենա հակամարտությունը Փենյանի դերակատարման դեպքում եւ նոր խաղացողը կփոխի արդյոք պատերազմի ընթացքը։ Պատերազմական այսպես ասած նորամուծյունը բոլորովին արեմուտքի սրտով չէ։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը հայտարարել է, որ Հյուսիսային Կորեայի զինվորներն արդեն Ռուսաստանի տարածքում են, ինչը խիստ դատապարտելի է։ Անտառնուր արմամբ 10000 հյուսիսկորեացի զինվորք ռուսաստանի տարածքում վերջին տեղեկությունների համաձայն 8000-ը կուրսկի մարզում է։ Մենք դեռևս տվյալներ չունենք, որ հյուսիսկորեական զինվաճույները մարտական գործողությունների են մասնակցում Ուկրաինայide։ Սակայն դա տեղի ունենա առաջիկա օրերին։ Պետ دەպումը վստահ են Ռուսաստանում ռազմական պատրաստվածության են ելում Հյուսիսային Կորեայի զինվորներին մարտական գործողությունների ներգրավելու համար։ Բլինքենն ասել է, որ Ուկրաինայում Ռուսաստանի հրահradց מסաղացին մասնակցող Հյուսիսկորեացի զինորականները լեգիտիմ ռազմական թիրախ կդառնան։ Մոսկվա Փենյան ռազմական գործակցությանն է անդրադարձել նաև Պենտագոնի ղեկավարը։ Հյուսիսկորեացի զինվորականները կրում են Ռուսաստանի զինվազորի զինվորական համազգեստ եւ զինված են ռուսական ռազմական ցարկավորումներով ես խիստ մտահոգված եմ որ Կրեմլը ցրագրել է հյուսիսկորեացի զինվորականներին օգտագործել Խուրսկի մարզում Ռազմական գործողությունների ժամանակ։ Պենտագոնի ղեկավարը նաև հայտարարել է առաջիկա օրերին Կիևի նոր ռազմական օժանդակություն տրամադրելու որոշման մասին։ Համացանցում արդեն տեղեկություններ են տարածվում, որ Կուրսկի մարզում Ուկրաինական ծովաբաժանումների հետ բախման ժամանակ զոհվել է 40 հյուսիսկորեացի զինվոր։ Ռուսիական ֆեդերացիա։ Ես գիտեմ, որ Ռուսաստանի Դաշնությունը արտասահմանացի գործընկերների հետ շփումներով աջտոնապես հաստատել է Ուկրաինայի դեմ պատերազմում հյուսիսային Կորեայի մասնակցությունը։ Դարվել է հախուզության մակարդակով։ Մենք ունենք հստակ տեղեկություն։ Վաշինգտոնում չեն հանդուրժում Ռուսաստանի նոկնության ծերկ մեկնողներին, միջդեռ ամբողջ արևմուտքը լիակատար աջակցություն է ցույց տալիս Կիևին։ Ամերիկացիները ոչ միայն հերվից են օկնում, այլև արդեն նաև առաջնագծում։ Այստեղ գալու իմ դրդապատճառը այն էր, որ ամերիկան մշտապես ներգրավվել է օտարերկրյա հակամարտություններում, հատկապես այն ժողովուրդների համար, որոնք օգնության կարիք ունեն։ Ամերիկան ցույց տա, որ ովևէ երկիր քնշի ուկրաինացիներին, ինչպես դա անում է Ռուսաստանը։ Ես ծառայել եմ Միացյալ Նահանգների Զովային հետևակի կորպուսում՝ դա դարեցրի պայմանագրەس ու ԵԿ այստեղ։ Վաշինգտոնում լրջորեն մտահոգված են որ այս ապատերազմում ռուսաստանի կողմնակիցներն ավելանում են մոսկվային փաստացի աջակցում են Թեհրանը Պեկինն ու Դամասկոսը Իսկ Թուրքիան երկակի խաղ է խաղում, ինչը հստակ դիտակցում են Մոսկվայում։ Անկարաքի եւ ռազմատեխնիկական գործակցության շարունակությունը Ռուսաստանի արտգոսնախարարը տարակուսելի է համարում, հաշվի առնելով Թուրքիայի իշխանության հայտարարությունները ճգնաժամի կարգավորման աջակցելու պատրաստակամության մասին։ Հյուրի էթերտի հետ զրույցում Սերգեյ Լավրովնասելը, որ թուրքական զենքն օգտագործվում է Ուկրաինայի զինված ուժերի կողմից ռուս զինվորականների եւ խաղաղապնակիչների սպանության համար։ Արտգոսնախարարը հավելել է, որ Ռուսաստանը ցած է կան կարգախորման համար բայց պետք է խոսել ոչ թե ժամանակավոր հրադադարի այլ հակամարտությունը դադարեցնելու մասին վերացնելով դրա բուն պատճառները Սերգեյ Լավրովը շնորակալություն է հայտնել Հյուսիսային Կորեայի ղեկավարներին Ուկրաինայի հարցում դիրքորոշման համար։ Մենք երախտապարտ ենք Հյուսիս Կորեայի բարեկամներին Ուկրաինայի հարցում ស្զբունքային դիրքորոշման համար։ Մենք կարևորել ենք սերտ կապերը զինվորականների ու անվտանգության ծառայությունների միջև, ինչը թույլ է տալիս լուծել մեր երկրների անվտանգության կարևոր խնդիրները։ Լավրովնանը գցել է, որ այսօր Կորեական Թերակղզին առերեսվում է անվտանգության լուրջ ու վտանգավոր մարտահրավերների հետ, ինչի պատճառը տարածաշրջանում միացյալ նահանգների քաղաքականությունն է։ Հյուսիսային Կորեայի արտաքին գործերի նախարարն էլ ասել է, է որ Փենյանը չի կասկածում, Ուկրաինական հակամարտությունում Ռուսաստանի հաղթանակին։ Չոյ Սոնքին հավաստիացրել է, որ իր երկիրն ամուր կանգնելու է ռուս ինքերների կողքին, ոչ թե հաղթանակի օրը։ Մարիկոստանյան՝ էպիկենտրոն